Հատվող զուգահեռների մեջտեղում հայտնված մարդկային իրական ճակատագրեր յուրաքանչյուր աշխատանքային երեկո կիսաբաց լուսամուտներից ներս։ Բարև ձեզ, դուք միացել եք Երկրի TV Մեկ Թոք Շոուին։ Երևան քաղաքի Միքայելյան փողոցում գտնվող այս տունը Փանանյանների սեփականությունն է։ Այստեղ գրեթե 10 տարի է գույքային խնդիրները չեն գտնում իրենց հանգուցալու լուծումը։ Թերեզա Փանանյանն այստեղ ապրում է 1966 թվականից, ամուսնու ու սկեսրոջ մահից հետո։ Նա միայնակ մնաց երկու որդիների՝ Թովմաս ու Վարդգես Փանանյանների հետ։ Ընդամենը մի պատային կողմ ապրում է տիկին Թերեզայի տալը՝ Մարի Փանանյանը իր դստեր Կարինեի հետ։ 2006 թվականից եղբոր մահից հետո տիկին Մարին պահանջում է հայրական տան 1/3 մասը։ Տիկին Թերեզայի խոսքով տալի պահանջն անօրինական է, քանի որ ամուսնու մահից հետո տունը հանդիսանում է իր և որդիների սեփականությունը։ Փանանյանների դարդու ցավը կիսաբաց լուսամուտների տաղավարում անվերջանալի թվացող գույքային խնդիրների և վեճերի մասին այսօր մեր տաղավարում առաջինը կխոսի տիկին Թերեզա Փանանյանը, դիմավորենք նրան։ Բարի երեկո տիկին Թերեզա, շնորհակալ եմ կիսաբաց լուսամուտներին դիմելու համար։ 67 թվական եւ ամուսնությունը բերեց այն տուն, որտեղ եւ դուք այսօր ապրում եք, եւ սկսեցին վեճերը 2006-ից, ինչպես արդեն հասկացանք։ Մինչեւ 2006-ը ովքեր էին բնակվում այդ տանը, որոնք կյանքի բերումով, տարիքի հետ, առողջության հետ միասին հրաժեշտ տվեցին ձեզ ձեր տանը չապրելով։ Սկեսուրս եւ ժամանակ սկեսուրս ամուսինս եւ երկու զավակներս միասին ապրել ենք, երեխաներս ծնվել են այդտեղ, մեծացել են այդ տանը եւ մինչ օրս մենք այդ տանն ենք ապրում, ինչպես դա համարվում է մեր սեփականությունը, թեպետ եւ սեփականաշնորհում չի արված, գործարք չի կատարված սեփականության, սակայն ապրում ենք, դա մեր տունն է համարվում։ Երբ է կառուցվել այս տունը? 65-ին սկեսուրի կողմից, կարծես միջոցներ 50-ի թվերին սկեսուրս վարկ է վերցնում եւ կառուցում է տունը ինքը իրեն հնարավորություններով։ Եվ դրանից հետո, քանի որ ինքը չի կարողացել աշխատի աշխատանքից առողջական խնդրի պատճառով զրկվել է աշխատելուց, թոշակի ինքը թոշակավորվեց այդ ժամանակ հիվանդության եւ չկարողացավ աշխատել այդ 11000 ռուբլի, այն ժամանակ ռուբլին մնաց իմ եւ ամուսնուս ուսերին։ Պարտքը դատարանից եկավ հրավերք, որ պարտքը պետք է մարենք։ Եվ ստիպված ենք եղել այդ պարտքը մենք մարել, թեկուզ եւ իմ ամուսնու քույրը պահանջները ներկայացնում մեզ, բայց դա մեր այդ ամբողջ հետ բաների հետ ինքը կապ չի ունեցել վճարների հետ։ Իդեպ տիկին Մարիի մասին եկեք հասկանանք, թե ձեր հարց գալուց տիկին Մարին այդ տանն էր բնակվում, թե արդեն ամուսնացած էր։ Արդեն ամուսնացած է եղել ինքը 5 տարի ամուսնացած էր, երբ որ ես եմ այդ տուն հարս եկել։ Ու ապրում էր ձեր հարևանությամբ։ Հարևանությամբ ամուսնու տանը մի փողոց հետևում է, ներքև է իրենց տունը, համարով չեմ կարող ասել, եւ ընդդեր են ապրել մի քանի տարի եւ հետո դե ընտանիքի հետ չհարմարվելու պատճառով իրենք ընտանիքից դուրս են գալիս վարձով մնալու։ Այդ պատճառով սկեսուրս չի ուզում, որպեսզի վարձով մնան իրենք այդ ժամանակներին, ստիպված մեր այդ հողամասում ավտոտնակա եղել սկզբից այդ մասը, որ սկզբից տուն չի եղել, այդ բնակ շինությունը չի եղել, հետո ենք կառուցել։ Ապրել են ժամանակավոր նպատակով ապրելու, քանի որ ամուսինը ավտոբուսի պարկում աշխատելիս այն ժամանակ սովետի ժամանակով իրենց բնակարանի հերթագրումները եղել, որ տուն բնակարան հատկացնել իրենց։ Մարի վերադարձը ձեր բակ պայմանավորված էր, պայմանավորված էր ժամանակ, որ պետք է տունը ստանային, գնային։ Նրա հետ միասին եկավ նաև ամուսինը։ Միասին այդտեղ են ապրել մինչև տուն ստանալը, եւ հետո տունը տան հարցը լուծվեց խնդիրը։ Ով է կառուցել երկրորդ տունը, որտեղ հիմա ապրում է տիկին։ Այդ շարունակությունը ամբողջը մենք ամուսինը դե հիմա չկան, որ ոնց որ ասած փաստերով վկայեն, սակայն ամուսնուս հետ համատեղ ուժերով կառուցվել է այդ ապօրինի կառույցը։ Ում հետ համատեղ ուժերով խոսքը տիկին Մարի։ Ամուսնուս մասին է խոսքը, ամուսինս եւ իր ամուսինը։ 90 թվականին մահանում է ձեր սկեսուրը։ Այո, 90 թվականին։ Դրանից հետո փոխվում է ինչ-որ մի բան ձեր հարաբերություններում։ Ինքը մահացավ, դրանից հետո ոչ մի բան չփոխվեց։ Տիկին Մարիի հետ հասարակ հարաբերությունները ինչ կերպ են դասավորված եղել, երբ դուք չակերտավոր ասած երջանիկ ընտանիք էիք, բոլորդ կար։
Նորմալ։ Խնդիրներ չեն եղել։ Չէ, ասա, չէ։ Նույն Բաքում ապրելը երբեք դժվարությունների, անախորժությունների առիթ չի հանդիսացել։ Այսպիսի խնդիրներ չի եղել, որ այսօրով այսպիսի բանի առաջ մեզ կանգնացին ինքը։ Եթե դա եղել է ամուսնուս մայից հետո։ Ինչու 2006-ին ինչու ստեղծվեց այդ խոսակցությունը եւ մինչ օրս 2006-ի մարտից շարունակվում է ձեր գույքային վեճը տալի հետ։ Ուղղակի մեզ անակնկալ եղավ դա, որ ծանոթակիրը եկավ մեզ դատարանից։ Մենք զարմացած ենք մնացել 2006-ին ամուսնուս մահանում է, 2-3 ամիս հետո գալիս է ծանոթակիրը, որ պետք է դատարան ներկայանա։ Իսկ այդ ընթացքում շարունակում էիք շփումը տիկին Մարիի նրա ընտանիքի անդամների հետ։ Դրանից առաջ ասեմ, Հրաչ ջան, ուրեմն մենք երբ որ ամուսինս ողջ էր, ուզեցինք սեփականության խնդրով զբաղվել բնակարանի, իր մասը իրեն սեփականության տակում փաստաթղթերը հատակագից ունենա, մենք մեր բաժնինը, բաժներով արդեն ներկայիս վիճակով բաժնով առանցին է մասով, ոչ թե չափաբաժնով։ Եվ ուզեցինք այդ խնդիրը լուծենք, որ ամեն մեկ իրեն սեփականությունը ճանաչի, իր գույքի տերը լինի։ Սկզբում ասեց հա, համաձայն եմ ասեց, ոնց կա այդպես ասեց, գնանք կադաստր, թող հարցերը լուծեն։ Լուծենք, վերջացնենք։ Հաշտ ու համերաշ։ Անցավ մի որոշ ժամանակ, որոշ հարցերին գնացինք, միասին ենք գնացել կադաստր, որը ինչը որը որից հետո է, որը զբաղվենք այդ խնդրով։ Ասաց համաձայն եմ, գնացել ենք, հետո անվան հետ սխալմունք կար փաստաթղթերում սկեսրոջս, Վեհանուշ եւ Անուշի, այդ ուղղելու համար դատարան մտան ինքը եւ ամուսինս, գնացին դատարան, այդ անունի խնդիրը լուծեն, հետո գնանք հարցերը լուծենք։ Անցավ մի որոշ ժամանակ, ասաց չէ, ես այդպես համաձայն չեմ, ասաց, ես հավասար կեսի տեր եմ։ Ինչն է դեկին Մարին պատկերացնում հավասար կիսել։ Այդ թվում նաեւ այն հատվածը, որը ձեր սկեսուրը կառուցել է որպես բնակտեղ տեղի տիկին Մարիի համար, այդ հատվածն էլ եւս։ Հա, այդ հատվածը եւս, դա այդ բաժնից է, եթե կիսեն այդ բաժնովա, իրեն հատկացվում այդ տարածքը մեր մասով։ Փոքրիկ դաթար մեր եթերում, որից հետո մենք կհասկանանք, թե ինչու իրականում տիկի Թերեզայի ամուսնու Սարգիսի մահից հետո վեճերը սկսվեցին այս ընտանիքում եւ ինչ սարսափելի գաղտնիք են նրանք պահում, որոնք յուրաքանչյուրն առանձին-առանձին կիսաբաց լուսամուտներին տեղյակ պահեց։ Փոքրիկ դաթարից հետո մենք հետ կգանք, հեռու մի գնացեք։ Գլխավորն այս աշխարհում այն չէ, թե որտեղ ենք մենք կանգնած արի, այն թե ուրենք մենք շարժվում կիսաբաց լուսամուտներ բարեգործական հիմնադրամը Հայաստանում եւ կիսաբաց լուսամուտների ընտանիքների փրկության ֆոնդը Միացյալ Նահանգներում պատրաստ են ձեզ հետ կանգնելու ցանկացած ճանապարհ դուրս գալուց առաջ։ Շնորհակալություն, որ մեզ հետ եք, միասին մենք կարող ենք ավելին։ Եվ վերադառնալով տաղավար, ուզում եմ ողջունել մեր երկրորդ հյուրին՝ պարոն Վարդգես Փանյանյանին, տիկին Թերեզայի որդուն, ով եւս այստեղ է, բարև ձեզ։ Ես ուզում եմ հասկանալ նախ եւ առաջ սա ըստ ձեզ, Վարդգես, անձնական խնդիր է, թե սա օրինական պահանջ է կարծես հորաքրոջ կողմից, որի իրավունք հնալի արժեք ունի։ Հորագույրը մի գուցե ունենար արդարացի իր պահանջը, եթե չլիներ, ասենք, իմ բոլոր կոմունալ հարմարությունները տվյալ հատվածում, բացի դա մեր կառուցած կառուցն է, ինքնակամ այդ կառուցը, որ հատվածը որ պահանջում է, դատավարությունն է եղել 68 քառակուսու վրա, որտեղ երկու սենյակն է, որը կազմում է 24 քառակուսի իրականում։ Այդ 68-ի մեջ պատշգամբ բա մտե, որտեղ հայրս կառուցել է, ասենք, ննջասենյակա եւ ասենք խոհանոց է կառուցած, իսկ դատավարության ժամանակ այնպիսի որոշում է եղել վերջի դատին, որ այդ տվյալ հատվածը որոշել են 50-ի 1/3-ի տակ, ոնց որ ասած, որոշում կայացնեն, որ պատկանում է Մարի Փանանյանին։ Պարոն Վարդգես, 90-ականների ծառայության ժամանակ Մարտակերտում դուք ստանում եք հարված, որից հետո նռնական հետով են, ես 2 հոգու վնասազերծել եմ, հետախուզական դիվերսիոն հարձակում աղել, իմ վրա կրակ բացելու դեպքում ինքս եմ վնասվել տարբեր հատվածներից եւ մինչ օրս գտնվում եմ 52-3 թվականից այս կարգավիճակում եմ գտնվում։ Դուք ասացիք քիչ առաջ այն մասին, որ հենց ձեզ համար նախատեսված պայմանների հատվածն է տան մեջ, որ դատական որոշման համաձայն պիտի անցնի հորաքրոջը։ Տվյալ հատվածում կա գազաֆիկացում, հոսանքակահաշված, որ նույնիսկ հաշվի չժամանակին հենց այդ սենյակում է տեղադրված, նույնիսկ հեռախոս, ստայակ, այդ հին իր պահանջած կառույցից կա գրեթե ոչինչ չկա այդ սենյակից նույնիսկ, արաստաղը Բաղդադ է եղել, մայրս եւ հայրս իրանց ծախսերով ժամանակին կառուցել, վերակառուցել, պատուհան, ամեն ինչ փոփոխված է։ Հնուց ոչինչ չկա, այդ ինքը ոնց ներկայացնում է հին մայրիկի գույք,
նույնիսկ այդ տվյալ սենյակ այդ հինը չի ոնց բան։ Եկեք նայենք հենց այդ հատվածը լոգարանի, ինչի վրա դուք հատկապես եք ուշադրություն դարձնում։ Նույնիսկ բիտոնապատվածը, որ Բաղդադ է եղել ժամանակ։ Նայենք էկրանին ինչ պայմաններ մասն է խոսք։ Սա էլ մեր լոգասենյակն է, որը իմ հաշվանդամ որդուն ընդհանրապես հարմարավետ չի, քանի որ ձմեռը մանավանդ ավելի ցուրտ է, այստեղ հնարավոր չի ոչ մի ձևի, շատ նեղություններ ենք կրում մենք։ Սա խոհանոց է եղել, մեր խոհանոցն է ներկայիս պահին, քանի որ որդուս համար հարմարություն ստեղծելու համար լոգասենյակ պետք է լիներ, ջուրի խնդիրը լուծված է, ջուրը քաշել եմ, գազաֆիկացված է, քանի որ ուզում եմ իրեն հարմարություն ստեղծեմ, այստեղ լոգասենյակ սարքելու, ամուսնուս քույրը, եւ որ իր հավասար պահանջի ներկայացրեց, որով մասը, այս մասը գտնվում է իր պահանջած մասի մեջ, դրա համար կիսատանք թողել, չեն կարողանում շարունակել, որդուս համար շատ դժվար է այդ ամենը, ես չգիտեմ ոնց պետք է լուծվի, ոչ մի ձևի հնարավոր չէ, այստեղ նեղվածք է, զալում եմ նստացնում, լողացնում շատ ժամանակ։ Ճիշտ կեսով է պաստորեն պատնանցնելու, ձեզ զրկելով… Այո, այնտեղ լուսավորություն է խախտվում, այն հատվածը, որտեղ իմ անկողինն է տեղադրված, նույնիսկ որ ննջասենյակա գազաֆիկացում թույլ չեն տալիս, ունենք համապատասխան որոշումը, որ որևէ սենյակներից մեկում թույլ չեն տալի։ Իմ պահանջը նաև նաև, որ ասենք… Ինչու է հենց նման կերպ բաժանումը եղել։ Մենք չենք իմանում, թե ինչու որոշում կայացրեց, որ նման կերպ է, քանի որ ունի ինքը իր մուտքը առանձին, իր բոլոր հարմարությունը, իսկ այս հատվածը երբ իրան տրամադրվի, ինքը ունենում է 5 սենյակ, ես եղբայր ունեմ, եղբորս խնդիրը նույնպես կա, իրանից էլ պետք է զատվի իմ հարցերը, որ այդ ամեն ինչը իմ մուտքով անով ինձ հարմարավետ նույնիսկ լինի, դրսից մուտքը ինձ հարկավոր, եւ քույրիկից պետք է զատվեմ, հորաքրոջ աղջկանից եւ եղբորից, իսկ այդ դեպքում մեզ հնարավոր տարբերակ չկա, գծագրով ճիշտ է, շատ քառակուսի կա, որտեղ ասենք մեքենայի մեքենա կայանելու տեղը, որ նույնիսկ դարպաս չկա, եւ վրան կառույցը, որ ինձ հարմար չի, ես վերև ներքև չեմ գա, եթե հորաքույրը համաձայնա, թող ինքը գա այդ տվյալ հատվածը տիրապետի տնորինի, թող հակառակ կողմը մեր գազաֆիկացումով այդ ամեն ինչով մնա մեզ։ 2006-ից սկսած դուք կիսում եք ոչ միայն խնդիրներ, այլ շարունակում եք կիսել նաև կենցաղը։ Կենցաղը ինչ որ մի բան փոխվել է ձեր ու հորաքրոջ նրա դստեր հարաբերությունների մեջ։ Ցանկացած մի գործողության, նույնիսկ պատին նկարի համար մեղ խփելու համար ոստիկանություն է կանչում, եւ ասենք այդ ամեն ինչը գրանցված կա, ինձ պարկած տեղս բողոքել էր, որ ես իրան հարցակում եմ, նույնիսկ իրականացրել իր վրա։ Ես նույնիսկ այդ փաստաթուղթը չստորագրեցի, ասի ոնց գամ ձեր ոստիկանություն, այդպես էլ հետ եք ուղարկելու։ Ես այդ մարդուն չեմ տեսել, քանի տարի է ես իր դեմքը չեմ տեսնում ընդհանրապես։ Այնպիսի բան է պահանջում, որ այդ բոլոր գործողություններին հազարավոր դոլարներ է պահանջում, ով պետք է այդ գործողությունները եւ որտեղ պետք է քաշվի, տեղը հայտնի չի նույնիսկ։ Ինքը իր համար հարմարավետ իր տան մեջ նստել է եւ մեզ խնդիրներ առաջացրել, այնպիսի խնդիրներ, որ անլուծելի է։ Ես որևէ մեկից որևէ բան չեմ խնդրե, ինքնակամ այդ ամեն ինչը կառուցել եմ։ Ոատ գործ եմ արել, որ իսկ ինքը դատավարության 2006-ին է մտել, իսկ պահանջում ասում է թող ջուր չքաշեր, մույս թող չաներ, որը 89 թվականին է քաշած իմ գազաֆիկացումը, փաստաթղթերից կարող եք ճանոթանալ, այդ գործողությունները վաղուց արած իրեն համաձայնությամբ նույնիսկ։ Եթե չլիներ համաձայնություն, ցանկացած գործողություն տեղի չեն թույլ տալիս ունենա։ Այստեղ ես կարծում եմ տեխնիկական վրիպակ եղա, որ չէ 2006-ից է հայցադիմում ներկայացրել Տիկին Մարին, այլ 2008-ից է ներկայացրել։ Բնականաբար նաև շատ կարևոր փաստ կա այստեղ, որ հայտնել է, որ 256 եւ 8 քառակուսի մետր մակերեսով շենք շինությունից միայն 214 կարգավիճակը որոշված չի, այսինքն սա ինքնակամ կառույց է։ Եթե այստեղ ժառանգության խնդիր կար, պետք է միայն ժառանգությունը լիներ այն մասով, որը այո, բայց ժառանգության մեջ մեր ինքնակամից էլ է մտած ներկայումս, քանի որ 68-ն ու 24 քառակուսին միևնույնը չի, իրա ինքնա մայրիկի գույք համարվող գույքը 24 քառակուսին է, երկու ննջասենյակներն է, որտեղ իմ գազաֆիկացումն է եւ իմ ջերուցման համակարգն է, այդ իրա պահանջած սենյակի մեջ որևէ տեղ հնարավոր չի, ննջասենյակում թույլ չեն տալիս, էլ եմ ասում։ Եկեք ընդհանուր պատկերացում կազմելու համար լսենք նաև Տիկին Մարիին Փանանյան, ինչպես են նա բացատրում ստեղծված իրավիճակը եւ ինչ պահանջներով է նա հանդես գալիս տվյալ պարագայում։ Նայենք էկրաններին։ Իմ եղբորդական 100% առողջ է։ Իմ ախպերս խեղճ ու կրակել մահացավ, իմ տունս ես եմ նայել ախորս։ Ինչ եմ ուզում ինձանից։
մայրիկիս տունն ասա։ Ես այս գրանցումից չեմ դուրս եկել, ես եմ նայել իմ մայրիկիս, մինչև մեռնելը։ Մի հատ բաթ պիտի բարձրանա զալի մեջով։ Ես ապրում եմ այս կողմը, մի հատ ասենց բաթ պիտի բարձրանա իրանց զալի մեջով, ուրիշ ոչ մի բան, ոչ քանդելու բան կա, ոչ մի բան, մի հատ բաթ բարձրանում այս երկու սենյակը իմս է, որը կողմը կեսն է, այն մասն է, թող էլի վերցնեն, ինչ են ուզում ինձանից։ Ես էլ հիվանդ կնիկ եմ, ես էլ վատարող չեմ, ունեմ մի հատ երեխա, ուրեմն պիտի դենց անեն ընձի, ինչի համար։ Մենք ինչ ենք անում նման մարդուն, ես էդ էլ չեմ հասկանում, երբ որ այդ մարդուն նույնիսկ հանդիպում չունեմ։ Տիկին Մարին եւ իր այդ խոսքերի համար ինքը շարժվելու խնդիր ունի, նա չէր կարողանում շարժվել նկարի համար։ Ինքը լավ կարողանում է շարժվի, կարող եք նկարահանել մի օր գալ փողոց, լավ է շարժվում։ Գուցե այդ պատճառով էր, որ ձեզ էր մեղադրում այն մասին, որ լիարժեք։ Մեր անքի համար, եթե ճիշտ օրենք գործեր, կարայինք բաժի առաջ կանգնացնենք, տարիքը հաշվի չենք առնել դեպքում, որ նման խոսքեր ասում, ես 5 կլինիկայից հետազոտություններ ներկայիս էլ ունեմ, որ իր այդ խոսքերի համար կանչենք պատասխանատվություն։ Ձեզ ոչ միայն արյունակցական կապերն են կապում, Տիկին Թերեզա, այլ նաև շատ մեծ մի գաղտնիք, որի մասին թե դուք եք գաղտնի խոսում եւ կարծում եք, որ պիտի նրանք շահարկեն կիսաբաց լուսամուտների կողմից։ Մենք չենք ցանկանում այդ ամեն ինչը լուսաբանվի։ Մենք էլ չենք։ Որևէ մեկը չի ցանկանում, առաջին հերթին։ Քանի որ իրանք չեն ցանկանում, ես դրա համար չեմ ցանկանում։ Չէ, դրա հետ կապում եք որևէ կերպ այս հարցը։ Ոչ։ Միգուցե ունի, որ ինքը համար մեկ ճշնամի է մեզ սարքել, գիտես նման դեպքերում ոնց են վարվում, որ այդ ամեն ինչը իր ուզածով լինի, հենց այդ այդ շփումը, մույսը, այդ ամեն ինչը, չնայած մենք տարիներով այդ նույն անձնարության այդ իր դուստրին, ահա, չեմ էլ ասում իմ հիշտն է, մենք ամեն ինչով օգնել ենք, թող ինքը չընդունի այդ ամեն ինչը, մենք ինչ որ կարողացել ենք այս վիճակների մեջ, կարողացել ենք օգնել ենք։ Խոսքը Կարինեին է վերաբերվում։ Այո, այո։ Հիմա այդ նույն տարածքում ապրում է Տիկին Մարին, դստեր Կարինեի հետ։ Եվ Փեսայի հետ։ Եվ Փեսայի։ 5 տարվա տրանսպորտային վիճակը այս մարդու միջոցով է իր ապահովել ուսման։ Չենք ուզում բարձրաձայն ենք ուղղակի այդպեսի բաները։ Իրանք հաջողեն, ես կարամ փաստաթղթերով ապացեմ, այնպես ձևով է դա արած եղել։ Թե շատ բան կարելի է ասել, իմ ասում։ Ես ուղղակի չեմ ուզում, ուզում եմ իմ խնդիրները լուծվի և եղբորից և քույրիկից առանձնանա, թե իրանք հետո գույք կվաճառեն, թե ինչ կան, ես էս վիճակի։ Ըստ ձեզ հայրիկի ողջ լինելն էր պարզապես Մարի, ինչպես դուք եք բացատրում, հա, Մարիին հետ կանգնացնում այդ քայլից։ Եվ հայրիկը, և որևէ մեկը ոչ թե հետակայնացել, իրան մայրն էլ իրան որևէ բան միտք չի ունեցել, ճիշտ ասած տալու, քանի որ իրենք տուն ստացել են, այդ գումարը տնորինել են եւ ոչինչ, այդ մայրիկին ոնց ասում է խնամել, երևի հերադիտակի միջոցով է խնամել, ինքը չի աշխատել այդ տարիներին, ինչպես է խնամել, ում գումարներով, իսկ իմ մայրը, հայրը աշխատել են, նույնիսկ բանկում վառված գումար են ունեցել, այդ ոնց է ինքը այդ ամեն ինչը ասում եւ ասում է ստեղ տնորինել եմ, եթե 62 թվականին իրանք ամուսնացել են, ապրելակիսուր մայրիկի հետ չի հարմարվել, հետագայում վարձով է ապրել, նոր 67 թվականին եկել են, հայրիկս այդ ավտոտնակը կոպիտ ասած այդ 67 թվականին հայրիկս մեքենա է շահում, տրամադրելա, որ ժամանակավորապես ապրեն, այդ կառույցներում էլ անընդհատ տատիկս ասում էր, որ մեծ եղբայրս պիտի ապրի հետագայում այդ տարածքում, որը հիմա ինքը տնորինում է, թող դուրս գա, եղբայրս էլ ասում է, թող դուրս գա իմ տարածքից, ես մտնեմ ապրեմ, շատ է որ գազաքաշած մույսը ինքը արելա, ես էլ եմ քաշել, այսօրով ուզում է իմ հատվածը տնորինի, ուրեմն հակառակը մենք կարանք պահանջենք այդ դեպքում։ Իսկ մեր հատվածում ավերակներ ա ոնց տեսակ, այդ նույն ավերակը լահավոր, ընդեմ մնացած հատվածը չգիտեմ նկարել։ Հարգելի Վարդգես, ես բավականին մանրակրկիտ ձեր գործ ուսումնասիրել եմ, բավականին հաստափոր մի փաստաթղթային փաթեթ էր դա։ Իհարկե հիանալի ձեզ ներկայացրել եմ ձեր բոլոր իրավունքները այս առումով, դուք ունեք իրավունքներ, իհարկե, եւ ձեզ ես առաջարկել եմ, որպեսզի դատական կարգով ձեր իրավունքները վերականգնեք, սակայն այստեղ երբ խոսքը գնում է նա և ձեզ բացատրվել է, որ Տիկին Մարին էլ նույնպես ունի իր իրավունքները, չնայած ձեր իրավունքները ավելի մեծ չափով են ոտնահարվել, քան Տիկին Մարի, բայց ձեր հայրը, այս հարցը ես ձեզ կրկին անգամ տվել էի Լիվաման միջազգային իրավաբանական գրասենյակում, ձեր հայրը և Տիկին Մարին համաձայնությամբ են ընդունել ժառանգությունը, այստեղ խնդիրը կայանում է նրանում, որ իրենք ժառանգությունը ընդունել են իրենց ծնողների գույքի այն մասի նկատմամբ, որը իրականում եղել է, այսինքն դա չի
վերաբերվում այն ինքնակամ կառույցներին, որ հետագայում ձեր ծնողների միջոցով դա կառուցվել է։ Լիլիթ, ճիշտ եմ հասկանում, ի հակառակ դրա տիկին Մարի Փանանյանը դատական կարգով պահանջում է նաև այդ ինքնակամ շինությունից իր չափաբաժինը։ Դատական կարգով ինքնակամ շինությունից իր չափաբաժինը չի կարող պահանջել, որովհետև ինքնակամ շինությունները պետք է տրվի այն անձանց, ովքեր դա կառուցել են, ում հողակտորում դա գտնվել է։ Շատ լավ, ապա բարդությունը եւ խնդիրը այս դեպքում չեմ հասկանում։ Եթե կա հայրական, կոչենք մայրական տուն այս դեպքում, եւ արդարացի ժառանգության պահանջ, որը ժամանակին ընդունել են քույր ու եղբայր, հակասությունները որտեղ են գալիս ակներև լինելու։ Խնդիրը կայանում է նրանում, որ այդ ժառանգական գույքի մի մասը, որը պետք է փոխանցվեր տիկին Մարին, համապատասխան ժառանգության իրավունքի վկայագրի, տիրապետող են հանդիսանում Վարդգեսը, իր մայրը եւ եղբայրը։ Հարաբերս ենք այդ հատվածում չի եղել։ Բացի դա էլ հարգելի լինի։ Ուրեմն, ձեզ տեղյակ պահեմ, որ ժառանգական գույքի մի մասի ընդունումը նշանակում է ամբողջ ժառանգական զակվածի ընդունում։ Տվյալ դեպքում դատարանի վճիռը այդ մասով օրինական է։ Ես ձեզ այդ մասով տեղյակ եմ պահել, որ տիկին Մարիի պահանջը այն գույքի նկատմամբ, որը պատկանել է իր ծնողներին, իր մասնաբաժնով 1/3-ով պետք է պատկանի իրեն։ Այլ խնդիր է այստեղ ինքնակամ շինությունների մասը։ Եվ բացի այդ, այստեղ դուք դատարանում չեք ներկայացել, պատճառ ձևով հայցադիմին պատասխան չեք ներկայացել, որը ձեր մասով համարվել է դատարանի կողմից ընդունված հայցադիմի բոլոր պահանջները։ Պարզապես դուք ձեր տիրապետման մասով, երբ հայցադիմին պատճաճ պատասխան ներկայացնեք, պետք է ինչպես հիմա եք ներկայացնում, ներկայացրեք, որ այդ գույքի այդ մասը դուք եք տիրապետում, կոմունալ բոլոր հարմարությունները ձեր տեղակայված է այդ մասում, հետևաբար այստեղ կլիներ փորձակնություն, կնշանակվեր դատարանի կողմից փորձակնություն, որով էլ կորոշվեր, թե ինչպես տարվեր սերվիտուտ։ Այսինքն դատարանը պարզապես հիմք է ընդունել ժառանգության իրավունքի վկայագիրը եւ համապատասխան նա ժառանգության իրավունքի վկայագրին համաչափորեն բաժանել է ձեր հոր եւ քույրիկի միջեւ, այսինքն տվյալ դեպքում ձեր հոր ժառանգները հանդիսացել է ձեր մայրը եւ երկու եղբայրները, որը մինչեւ այս պահ դեռեւս դուք չեք գրանցել ձեր իրավունքները։ Արգելի Լիլի, դատարանում մենք ներկայացրել ենք, ոնց դուք շատ գրագետ ձևով ներկայացիք, մենք բոլորը նույնիսկ դատական թղթերում այդ իմ հատվածը, իմ այդ բոլոր կոմունալ հարմարությունները հատ առ հատ նշված է։ Բոլորը բանավոր են։ Եթե դուք ուսումնասիրեցիք փաստաթղթերը, ոնց ներկայացնում եք, ես չեմ ներկայացրել, բոլորը ներկայացրած է եւ հաշվի չեն առել եւ փորձագետ չի եկել։ Ո բարի գտնվեինք այն, իսկ մենք նման էս իրավիճակում ներկայումս էլ եւ հետագայում էլ հնարություն չունենք, քանի որ որևէ կազմակերպություն փաստաբանական անվճար իրավական այդ աջակցություն չի ցուցաբերել, մենք ճիշտ չենք կարողացել պաշտպանել։ Այդ ոնց է լինում, երկու դատը մերժում են իրան, հետո որոշումը կայացվում, որ իրա կեսը տալ, իսկ ինչ մնում է հայրիկի մասով, հայրիկը ոչ թե իրան համաձայն է եղել, որ իրա գույքը մեր տրամադրի իրան, իրանք կադաստրից որ եկան, քանի որ փաստաթղթային հարցերը չէին անում, ասեցին հինով ձևակերպեք, քոնը թող հայրիկս նվիրատվություն անի այդ հատվածը եւ վերջանա այդ հարցը, որպեսզի հեշտ գործողությունը լինի։ Դու գիտեք ինչ բարդություն է, ինչ վճարներ կա։ Էդ է իմաստը, իսկ հայրիկս վատ առողջ ա եղել, մենք նույնիսկ այդ նոտարական թուղթը գնալուց անելուց տեղյակ չենք եղել, թե ոնց ա տարը, ինչ արի, ինչ ա համզե։ Փանանյանների ընտանիքում արկա գույքի վեճին մենք կվերադառնանք դեռ մի քանի րոպեից մեր տաղավարում։ Արդյոք սա ընդամենը ժառանգության խնդիր է, թե կան այլ ներքին հոսանքներ, որոնց մասին ընտանիքի յուրաքանչյուր կողմը փորձում է պարզապես լռել կամ շրջանցել դա։ Հեռու չգնանք։ Երբեմնի բարեկամությունը չգիտես ինչի ընդամենը մի օրում վերածվեց թշնամանքի, այդպես է ներկայացնում տիկին Թերեզան։ Իրականում ինչ կատարվեց, նրանք փորձեցին բաժանել, բայց այդպես էլ ընդհանուր հայտարարի չեկան։ Բարև ձեզ, եթե մեզ նորեկ միացել, դուք դիտում եք Կիսաբաց լուսամուտները, ծանոթացեք մեր այսօրվա թեմային։ Երևան քաղաքի Միքայելյան փողոցում գտնվող այս տունը Փանանյանների սեփականությունն է։ Այստեղ գրեթե 10 տարի է գույքային խնդիրները չեն գտնում իրենց հանգուցալու լուծումը։ Թերեզա Փանանյանն այստեղ ապրում է 1966 թվականից, ամուսնու ու սկեսրոջ մահից հետո։ Նա միայնակ մնաց երկու որդիների՝ Թովմաս ու Վարդգես Փանանյանների հետ։ Ընդամենը մի պատային կողմ ապրում է տիկին Թերեզայի տալը՝ Մարի Փանանյանը իր դստեր Կարինեի հետ։
2006 թվականից եղբոր մահից հետո տիկին Մարին պահանջում է հայրական տան 1/3 մասը։ Տիկին Թերեզայի խոսքով տալի պահանջն անօրինական է, քանի որ ամուսնու մահից հետո տունը հանդիսանում է իր և որդիների սեփականությունը։ Փանանյանների դարդուցավը կիսաբաց լուսամուտների տաղավարում մենք դեռ շարունակում ենք քննարկել թեման և փորձում հասկանալ, թե ի վերջո այս պատմության մեջ որտեղ են թաքնված գաղտնիքներն ու ինչ շեշտեր են դրանց վրա դրված։ Վերադառնալով տաղավար, ուզում եմ շարունակել պարոն Վարդգես ձեզ հետ, ձեզ համար ցանկալի արդյունքը ո՞րն է այս պատմության։ Ցանկալին իրեն հատվածը թող տնօրինության վերցնի իրեն տակ և հրաժարվի այդ մեր հատվածից, քանի որ մեզ խնդիրներ առաջացել է, մեր խնդրանքը դա նույնիսկ ունենք պատժգամբ, որ հոսանքները այսօրով մեր հոսանքներն ավ դեպի իրակողմնա կադաստրով գրել ա տվե թե ինչ ձեւ որ ինքն ա կեսը տնօրինում ոնց ա այդպես լինում այդ հենց հյուրասենյակի ննջասենյակի դիմասնա որը որ այդ ապօրենի կառույցներն ա այդ կառույցը ընդհանրապես այդ հողի վրա չի հարգելի հաստաբան ես ուզում եմ նաև դա էլ են հատկացրել իրան ձեր ուշադրությանը ներկայացնել մի հարցազրույց որը մենք ունեցանք հնարավորություն հեռախոսակապի միջոցով ձայնագրելու խոսքը տիկին Կարինեի մասին է եկեք լսենք ինչ է նա պատմում պատմության մանրամասներ որպես եւ ինչպես է ներկայացնում իր տեսանկյունը երբ որ քերին ու մաման ժառանգություն ընդունեցին, հետո բնականաբար հաջորդ քայլը պետք է լիներ կադաստրով լոգավտարանի ձեռք բերում, այսինքն անշարժ գույքի գրանցումը։ Երբ որ դիմեցին կադաստր, մի քանի անգամ դիմեցին, իրանք մերժեցին, ասեցին՝ «Միայն դատարան մտեք, նոր մենք կգտանք ձեզ վկայական, այսպես չենք տա»։ Տարբեր անհետեր պատճառներ ամեն անգամ բերվում էր կադաստրի կողմից, բայց նման իրավունք հետո հասկացան, որ նրանք չունեին։ Հետո քերին դուր հիվանդացավ, մահացավ, մաման մեկ անգամ էլ դիմեց կադաստր, նորից մերժում ստացավ, արդեն ստիպված, նոր աստիպված լինելով դատարան դիմեցինք, որ կադաստրին պարտավորեցնենք, որ անշարժ բանկույքը գրանցի, էլի պետական գրանցում ստանանք։ Գրանցել հնարավոր չէ էլ հաշտյան եզրեր գտնել։ Իրանք համաձայն չէին համենայն դեպս արդեն 1/3 մասով կիսվել։ Քերից հետո այդ անհամաձայնությունը արդեն Հիմա չենք կարող հարցը լուծենք։ Մեզ ընդամենը իրավաբանը մեր խորհուրդ է տվել, երբ ի վիճակի լինեք, ընդամենը ասեց՝ մի հատ պետք է մտնեք պատի հարցը ու որոշվի 1/3 մասի մասը, որ հատվածն է ձեզ հասնում։ Ընդամենը դա կորոշենք, ասեց, հենց առաջի այդյանով էլ կաբարտի գործը կվերջանա։ Կարելի է խոսք ունեմ։ Իհարկե, հենց փորձագետի եզրակացությունն է առաջի դատերին եղել, որ թույլ չեն տվել այդ կառույցը, կառույցը ասած չի լինի ձեր տալ։ Հենց որ տեխնիկապես պատասխանել են, դրա պատասխանը կա միանշանակ։ Եվ դրանից հետո սխալ որոշում է կայացվել երրորդ դատարան մտնելուց։ Գոնե լիներ տարբերակ, ես էլի կհամաձայնվեի, բայց ուղղակի նարջի, ես եղբայր ունեմ, եղբորից է պետք է զատվի իմ հատվածը, որ ամեն մարդ ինքը իմ մեծ եղբայրն է, ինքն էլ ունի նպատակներ, իսկ հորաքույրը ընդհանրապես չի մտածում, որ այդ մարդը ամուսնանալու է մույս կամ ես, ասում է դրանք ամուսնացող են, որ սուտա, մույսա, տարբեր խոսքեր ու տարածում ադես նման բաներ, չնայած ես հաշվի չեմ առնում, ճիշտը մեկն է, քանի որ։ Ճիշտը արդյոք մեկն է։ Մեր տարբերակում մեկն է, բայց դարել է երկուսը, սենց նման մարդում։ Եթե մենք նայենք իրականում օրինական պահանջով, որ նույն գույքի ժառանգը ձեր հորաքույրն է։ Ըստ ձեզ, դուք հիմա ասում եք չկան պայմաններ, որովհետև դրանք պիտի բաժանվեր ձեր ու եղբոր միջև։ Բայց եթե ընդունենք մի պարզ ճշմարտություն, որ դա ձեր տատիկի գույքն է եղել եւ տատիկը պիտի ժառանգեր իր իր աղջկան եւ որդուն իր ժառանգներին։ Հա, հիմա եթե չկան պայմաններ, ըստ ձեզ, տիկին Մարին, ինչպես պիտի ժառանգությունը ընդունի։ Դուք դրա փոխարեն առաջարկում եք այն ինքնաշեն հատվածը, որում այսօր նա ապրում է։ Իր տնօրինած հատվածը, որ նորից մեր կառույցն է, ինքնաշեն կառույցը, որը ինչի՞ դուք չունեք իդեպ այդ հատվածի համար իրավունքներ կամ չեք պայքարում։ Հենց դա է մեր ասած, քանի որ մենք չենք մտածել, որ սենց նման պահանջ կդներ, թե չէ ես հենց դատարանի որ ներկա գտնվեի, այն ժամանակ վատառող շատ վատ եղել վիճակը, չեմ մասնակցել դատերին հարգելի պատճառով 2008-ից, հարգելի պատճառով, որ ես չեմ կարողացել եւ հաստաբան չունենալու վճարելու պատճառով մենք չենք կարողացել այդ ընթաստալ այդ գործին կողքից։ Հարգելիս, խնդրում եմ չշահարկեք հաստաբան չունենալու։ Հայաստանի Հանրապետությունում կա հանրային պաշտպանի գրասենյակ, որոնք սոցիալապես անապահով ընտանիքներին աջակցում է։ Դա հաստատների վրա է գրած, հարգելի հաստաբան, կներեք, հավանաբար չի համապատասխանել այն սանդրակը, որ դուք պետք է օգտվեք, եւ բացի այդ, դուք եղել եք մեր գրասենյակում եւ
ձեզ անվճար այդ փաստաբանական իրավաբանական ծառայությունը մատուցվել է։ Դուք եղաք առաջի մարդը, որ փաստաբանական անվճար որը վճարովի էր, չնայած դուք ձեր կողմից արեցիք, դա այլ խնդիր է։ Եվ ես ձեզ ասել եմ, որ ցանկացած անվճար փաստաբանական եւ ուժողների անվճար պետք պատվերային ավելի լավա թող նման կազմակերպությունները փակեն, եթե մարդը վիճակի չի, փաստաբանը պահանջում, ասում են մենք չենք տրամադրի, չի գա, հետո գնում են գործընթացը հասնում, որ հանդիպենք, ասում են մենք այդպես բան ենք ասել տարիներ հետո, ասի հա, նույն բանն ասեք, ինչ որ մեկը բռնել, ես տեղյակել չէ, ինտերնետում էր գրել, թե դուք նման գործողություն եք անում, այս մարդուն ինչի փաստաբան չեք տրամադրում, պետքա գնա գա, իմ գնալ գալը սաղ գումարներ է, ես ցանկացած տեղ գնալ գալուն 4-ից 5000 այդ տաքսիներին եմ ծախսում, չեմ ասում բուժումներից, այսօրով ունենք 2 միլիոն 800 հազար պարկ, չհաշված էլի պարկեր կա, դա դեռ հետը չեմ ասում, էդի կուտակված պարտնա, որ բժշկական վճարների մեր հետ բերել ենք մեզ հետ։ Կարանք ներկայացնենք կտրոնները, կտրոններն էլ մաքրվում են, պետք է շատ ռեալ ներկայացնել։ Այստեղ դուք խնդիր ունեք, նախ դուք ճանաչվել եք գործով անգործունակ։ Ես ձեզ առաջարկեցի, որ դուք դատարան դիմեք, որպեսզի կարողանաք դատարան անիմաստ դիմելու դեպքում ստանաս սխալ որոշում ստացել։ Անգործունակ ճանաչելու վերաբերյալ, երբ դուք դիմում եք տալի, որպեսզի ձեզ գործունակ ճանաչեն, դա պարզեցված կարգ էր, եւ ձեզ ես ասեցի, որ ընդհանրապես պարզեցված կարգով մի դիմում պետք է ներկայացնեք։ Խնդիրը ձեր հետագամ առաջ էր գալու այս գույքի հետ կապված։ Գույքը ձեզ նախապես ասված է, այն ինչը ժառանգական գույք է, դա անձեռմխելի է, եւ բնականաբար ինչպես ձեր հայրը, այնպես էլ տիկին Մարին, իրենց երկուսի համաձայնությամբ այդ գույքը, որ բաժանվել է 1/3 մասով, այսինքն դուք այդ մասով չեք կարող վիճարկել, դուք միայն կարող եք վիճարկել ինքնակամ շինությունների վերաբերյալ, այն էլ այն դեպքում, երբ դուք հստակ ապացույցներ ներկայացնեք դատարանին, որովհետեւ պետք է յուրաքանչյուր կողմի վրա ապացուցման պարտականություն։ Եթե մենք խոսենք թվերի լեզվով, ապա քառակուսիներից քանիսն են ինքնաշեն եւ որոնք են ժառանգությանը համապատասխան, այսինքն այդ կիսվող քառակուսիները որքան են ի վերջո, ես այդպես եմ։ Ժառանգական ամբողջ գույքը կազմում է 68-30 ամբողջական քառակուսի մետր։ 24 քառակուսին կա եւ դա էլ ասեմ մի ապացուց է։ Որը պիտի բաժանվի 1/3-ով։ Այո։ Իսկ ընդհանուր ինքնաշենը հաշված հետը ինչքան է անում։ Ընդհանուր ինքնաշեն կառույցը բավականին մեծ է, մոտավորապես 256 քառակուսի ամբողջ կառույցը, որից 214 քառակուսու կարգավիճակը որոշված, ենթադրենք 250, հա, կլորացնելով 250-ից 214-ը ինքնակամ շինություն է։ 214 քառակուսից որքանն է տիկին Մարի ինքնաշեն կառույցը եւ որքանն է ձեր այդ 68-ի կծվածը։ 74-ը ասում են, 181-ը մերն է, ինչ որ, բայց այդ 181-ի մեջ ասում եմ ավտոտնակ է, ոնց որ ասած, ավտոտնակը բնակ տարած չի, ոնց հաշվել են, վրեն ցախատուն է կառուցած, սենյակա, ինքը ոչ պատուհան, ոչ մի բան կարգին չունի։ Վարկես կներես, ընդհանուր բնակ տարած։ Ընդհանուր եւ մի ապացուցելու ինչքան է։ Ապացուցելու պայից է խոսում, բնակ տարածքը չգիտեմ, ընդհանուր այդ ինչի համար ես հարցնում, որտե՞ղ է սկզբից դուք ասացիք, որ լողարան չունեք, այդ պայմանները ձեր մայրը բացատրում էր։ Միթե այդքան քառակուսու մեջ ձեզ համար հնարավոր չէ մի հատ լողարան, ընդամենը դա երևի 3-4 քառակուսի մետր։ Դե ես հիմա լսում եմ խոսակցությունը, հիմա իմ համար գիտեք առաջին հերթին ինչն է զարմանալի, դուք 3 դատական ատյան եք անցել ու ինքներդ չեք տիրապետում մի ինֆորմացիայի, թե որքանը չեք պատրաստվում տալ։ Որքան քննը Մարի Փանանյանը չի իմանում, ասում է որտեղից պատը պետքա դնեմ, չգիտեմ։ Մեզ հստակ չեն ասում, որովհետև պատշգամբը բանը բնակ տարածք են հաշվել, այդ 100 քանի քառակուսու մեջ մի մասը բալկոն է, 3 մետր, 3-ը 7 մետրի վրա, թե ինչ։ Էդի բնակ տարածք չի։ Իմ հարցը դրան բացարձակ չէր վերաբերում։ Ես ձեզ հարցնում եմ, դուք ինքներդ գիտեք ինչքանն եք պատրաստ տալու կամ ինչքանն են ձեզանից ուզում։ Իրամասը։ Որտեղից ես տալու հնարավոր տարբերակ չկա, որտեղ ննջա սենյակը մնում, գազաֆիկացումը սկոյուղից ջուրը չեն թողնում մտեր։ Վարդգես, լավ, գուցե այսպես օրինակը բերեմ։ Եթե մի փունջ կանաչին արժի 150 դրամ, դու գգաք ինձանից դա առնելու եւ ես դες առաջարկեմ 1500 դրամով։ Եթե դուք չիմանաք մի փունջ կանաչի գինը, դուք ստիպված եք լինելու վճարել, եթե դրա կարգը կվերցնեմ ես, օրինակ իմ բնավորությունը տենց է։ 1500-ով, բայց դուք չի։ Այո, եթե անհրաժեշտություն եղավ կվերցնեմ։ Այ դրա մասին է խոսքը, որ դուք հիմա չեք հասկանում, թե քանի քառակուսի մասին է խոսքը։ Քառակուսուց բացի մի բան էլ ասեմ, այդ ապացուցման մի հատ էլ տարբերակ, քանի որ այդ թվականներից որևէ վճար իրանք չեն կատարել, կոմունալ վճար, մենք ունենք համապատասխան փաստաթղթերը, որ բոլոր վճարները եւ պարքերը եկած եղել 100 քանի հազարով հողի բան, այդ պարտքի գույքին տիրա չէր տիրապետում։ Ձեր անունով
Այո, այո, վճարել ենք մենք։ Թող գար տիրապետեր, որն էր իրագույքը, գոնե կեսը տար, մի մասը տար, ջուր չի ունեցել, լույսը մերն ա եղել, մի հատ գիծ էինք հաշած եղել, 90-ի վեճ ա լինում, նոր ամուսնուն ասում ա հայրիկս գնա, ուրեմն քո համար պարերը հոսանք էր գողանում այդ թվականին, ասես գնա քաշի ու գումարն էլ չէին տալիս, մեծ գումար էր մեր վրա, ասես գնա Սոչիկը դիր, մեզանից առանձնացի, նման մարդիկ են, նման մարդկանց հետ ինչ բանակցության մասին է խոսքը, իրավական տարբերակով էս խնդիրը պետք է լուծվի։ Վարդգես կներեք, ինչպեսին է եղել հարաբերությունը ձեր հոր և իրաքին։ Դե ամեն ինչից պատկերացրեք, ինչպիսի հարաբերության մարդիկ։ Չէ, եթե լինեիք հարևաններ, ես դա կհասկանայի։ Հարևանը քառակուսու համար հարևանը պայքարում է, բայց ձեր հորաքույրը թույլ չպետք է տար, մանավանդ որ դուք այսպիսի վիճակում, աստված թող ձեզ առողջություն տա, նա չպետք, նա ընդհակառակը, նա պետք է ձեզ օգներ, ձեզ հետ ավելի մտերիմ լինել, ձեր թիկունքին կանգնած լինել, մանավանդ որ երկու եղբայր եք, իսկ նա մի աղջիկ ունի, ճիշտ է, ես պրոստը անհարմար եմ զգում, ես խնդրում եմ, Մարի այր, չէ անունը, Մարի, խնդրում եմ, տրամադրեք այդ մի քանի քառակուսին, խնդրում եմ ձեզ, ես իքսել եմ հորաքուր, ես անգամ իմ սիրտը կհանեմ կտամ եղբոր երեխաների համար, տվեք այդ մի քանի քառակուսին, ասված ձեզ կորտնի։ Հակառակ դեպքում ուրեմն թող ինքը այդ հատվածը ազատ է, իմ գազաֆիկացված սենյակի հետ միասին, թող գա այս մյուս հատվածը տնօրենի, ոնց որ այդ շատ քառակուսին են տեսնում, այդ քառակուսու վրա թող տնօրենի։ Խոսքը վերաբերվում է խորդանոցին և ավտոտնակին։ Այո, թող գա այդ հատվածը, թող գա տենամ իրան դուր ա գալիս, որ տենց ա, մեկ էլ այդ լողասենյակով բանով տրամադրեմ իրան, կողքն ա էլի կառուցած այդ ամենը, որ դուք տեսաք, ահագին տարած կա։ Մի հատ այսպիսի հարցել էլի, եղբայրը ինչ խնդիր ունի։ Եղբայրը անոթային ոտքերը երակն է դուրս է, ընդհանուր ներսով է շատ խնդիրներ ունի, բայց որ ինձ աջակցություն առողջականին չի լինում, որևէ հնարավորություն չունենք և ուր դիմում ես բոլորը գումարներա, որ ունեմ ապացուցները, տարբեր կլինիկաների վճարներ, 100 հազարներով, բոլորին հարգում եմ, իմ ժողովուրդն են, բայց թող գործի այդ օրենքները, այ որ գործեր նման իրավիճակի մեջ ես չէի հայտնվի այսօր, ասում են դիմի դատարան, դիմի դիմելով, նույն որոշմը կասի լավ է, 50 ա, որոշած ա, տված ա 1/3-ով, ձեր քաշեք էլի մարդու արդար պահանջն ա, բայց հողամասում նույնիսկ, եթե մարդկագույք ունի, ձեր կիսաբացի հաղորդաշարի շրջանակում շատ ենք տեսել, մատը դրել ա, ասել ա, այս մեր գույքն ա, դուք էլ եղել եք հենց փաստաբանը, Լիլիթ ջան, որոշում ա կայացվել, որ այդ անձնավորությանն ա, մատն ա դրել ուղակի վրեն գույքի, ցույց ա տվել, որ իրանն ա, ինքնակարծը, 3 եղբոր դատեր, եթե չեմ սխալվում, իսկ ստեղ մենք տրոնիրում ենք, մենք կառուցել ենք, վերակառուցել ենք, ինքը ինչա թե 50 այդ մի սենյակի, դուրսն էլ ունեմ ծառեր ահագին տնգած, այդ 150 քառակուսի ապօրինի զավթացող կա, բոլոր 90 թվական իմ ձեռով անտարի պես այդ 150 քառակուսին, որ գաք տեսեք, սա Հայաստանում երևի այդքան ծառ չկա։ Փանանյանների դարտու ցավին եկեք վերադառնանք մի քանի րոպեից, իսկ հիմա մեր եթերում փոքրիկ դադար է, դուք դիտում եք Կիսաբաց լուսամուտները, ներում եք գնացել։ Եթե նույնիսկ ամենափոքրիկ օգնությունը պատրաստ է մարդուն ամենաերջանիկը դարձնելու, ապա մենք ինչու չանենք դա միասին։ Կիսաբաց լուսամուտներ բարեգործական հիմնադրամը Հայաստանում և Կիսաբաց լուսամուտների ընտանիքների փրկության ֆոնդը Միացյալ Նահանգներում պատրաստ է կանգնելու ձեր կողքին ցանկացած պարագայում։ Շնորհակալություն, որ մեզ հետ եք, միասին մենք կարող ենք ավելի։ Ու տաղավար վերադառնալով ուզում եմ սկսել քննարկումն ու հանգեցնել որոշակի կետի այդ ամենը մեր տաղավարում։ Այսպիսի մի հարց ունի, եթե դրանք ինքնական շինություն, այսինքն դրանք սեփականաշնորհված չեն, չէ՞, դրանք ոչ մեկինն են, համայնքին ա պատճառը, եւ հնարավոր չի մինչեւ դուք համաձայնության չգաք իրար հետ եւ սեփականաշնորհեք, որ ձերնա ոչ նաց շատ շնորհակալություն կարող են գալ քանդել, այդպես է, դուք շատ ճիշտ ասացիք, շատ շնորհակալություն, որ ասում են 1/3 դա համայնքի գույքն է ներկապային, համայնքին կադաստրին դրա համար է դատի տվել, հենց այդ առումով է դատի տվել։ Այսինքն ստեղ դուք պիտի արդար որոշում կարար համաձայնեք, որպեսզի կարողանաք ընդհանուր հայտարարի գալ, այո, երկուսը տել, հակառակ դեպքում ոչ դուք կունենաք, ոչ նա, ուղղակի ինքը պահանջում է, այդքան բանը չի հասկանում, իրան բացատրում են, ասեցին նույնիսկ ազգականների մեջ մեկը չկա, որ բացատրի, և այդ ամեն ինչը հասկանալին Տիկին Փանանյան, ինքը չի պատկերացնում, որ օտենց էլ կմնա, չի կարա ոչ մի գործողություն անի։ Պարոն Խոդոյան, եթե ներքին կոնֆլիկտներ կան իրականում այս ընտանիքում, որոնց մասին չեն բարձրացնում, և այսպես մասնագիտական վերլուծություն չանելով, բայց անզեն աչքով պարզապես այդ ամենը տեսնելով հասկանում ես, որ խնդիրները հենց դրանից են գալիս, ի վերջո ինչպես փորձել լուծել, որպես պատժիչ մեխանիզմ օգտագործելով քառակուսիները, ինչպես անում են այս կողմերում, որ ասենք զուտ հոգեբանական ներքին այ գաղտնիք ասեցիք, բան դա պատճառ հանդիսա, չէ,
գույքային, նյութականի հարցը միշտ էլ դրված է բարեկամ լինեն, չլինեն, կոնֆլիկտ ունեն, կարող են ճշտամու հետ էլ համաձայնության կան, հանուն նյութական է, այնպես որ ես չեմ կարծում մեկը մյուսի հետ կապված է, եթե իրավունք, եթե կարող է նա տարածք գրավել, ունենալ, ոչ մի խիղճ էլ բարեկամ ասեցիք հարազատը չի, ամենադաժան ինձ բարեկամներն ու հարազատներն են իրար հետ։ Ավելի կայենի պատմությունը հենց են, չի դա հոգեբանական լուրջ հիմքեր ունի։ Եվ տվյալ դեպքում էլ ասենք, եթե զուտ հոգեբանական ինչ-որ խնդիրներ կան, եստեղ համար մեկ լուծումը և այս հարցի, և մյուսների տեսնում եմ բան, որ դուք միայն բանակցեք իրար հետ, միջնորդի միջոցով, այլ կան երևի հարազատներ, որոնք և ձեր հետ են մոտ, և իրենց։ Չկան, համար մարդիկ չկան։ Չկան նույնիսկ հարևաններ, որոնք ցանկություն ունեն առհասարակ այս ընտանիքի մասին որևէ մեկն առաջ։ Աստաբանների միջոցով միգուցե, բայց մինչև դուք համաձայնության չգաք, ասենք անընդհատ ձեր ներվերն են քայքայվելու նրանցին։ Ինչ է պետք։ Դրա համար խնդրում ենք իրենի օրակուրի։ Եվ ես խանել կա այն երևի որ ծնողները, պապը, տատը երևի, նրանք կտակ պիտի տային։ Որովհետև այդ ժառանգությունից են չի, որ ասենք դու քեզ ես, ոչ, սովորաբար տղամարդուն են տալիս, այո, ճիշտ, որովհետև կինը ամուսնանալու է, գնա ինքը ընդեղից է ունենալու իր սեփականը։ Բայց սովորույթը դեռ օրինական պահանջ չէ այն ամենայնիվ։ Օրինակ, ես մարդը գիտեմ է թվում եմ, որ նստել քննարկել են 6-7% ընտանիքով, կտակել են այս մարդուն ու վերջ, այդեղ էլ քննարկում չի լինի։ Երբ 11,000 ռուբլին բարքը եկավ, մայրիկի ողջության օրոքայքը, չգիտեմ ոնց ձևակերպեց, տատիկս ողջ էր, ինքը հիվանդ ա եղել 30 տարի անկողնային։ Այդ գումարը, երբ որ վճարելու հարց կար, պարք էին ընկել մանգալի, հայրիկս էլ այնքան գումար չուներ այդ տարիներին, իրանք կանգնան ամուսնու հետ, ասացին մենք գնացող ենք, մենք տուն պիտի ստանանք, գնանք, ոչ մի բան չենք վճարի, մենք ենք վճարել, բայց տատիկի անունը, քանի որ եղել է, տատիկի անունով այդ կտրոնը վճարվում։ Ես չեմ զարմանում նման օրինակ պատմություններից, որտեւ արդեն բազմիցս հանդիպում եմ, լսում եմ, ամենայն անկեղծությամբ չեմ էլ զարմանում, որ քրոջ եղբոր միջև ինչ-որ բան արինում, ես ամենայն անկեղծությամբ ամբողջ ծրագրի ընթացքում փորձում եմ այն տեղը գտնել, այն պահը գտնել, որը բերելու է ձեր համաձայնությանը մեկ-մեկու հետ։ Ես չգիտա, հարցի լուծումը պետք է լինի իրավական կողմից, որովհետև սա այդ ձեր ասած 5 քառակուսու խնդիրը, դա հիվանդագին սկզբունքի խնդիրը։ Ես չեմ կարծում, որ այդ հնարավոր չի ընդհանուր հայ տարի գար, սա այն թեման էլ չի։ Եթե 5-ի տեղը դուք չհասկացա, 50-60 էլ եք առաջարկում, բայց չէ, որ չէ, այդ 5-ն ա մեզ, պետք սա ինչ-որ տարօրինակ սկզբունքի հետ կապված բանը ընդամենը, խնդիրը։ Մենք միանշանակ պետք չենք պահանջում, թողողամասից պահանջի այդ իրա մեկ եկրոպը։ Դե հիմա ամեն դեպքում շատ հնարավոր իրավական կողմով, եթե դուք գնաք, իրավական աջակցություն լինի եւ իրան հողամասից տրամադրեն այդ հատվածը գույքային հատվածը։ Հարգելիս, մի բան ասեմ, մեկ-մեկ որ մտնում ես դատարան, այսինքն որ դիում ես դատարան, միշտ չի որ քո ուզածով է ամեն ինչ լինելու, կարող է լրիվ ըստ օրենքի հակառակը լինել, այնպես որ թող սա թողնա, այդպես հարցը չի լուծվում։ Եվ ես եմ առաջ մուծում արել կամ էս կամ այն, երբ որ այդ շինությունները կառուցում էին ձեր հայրիկը եւ տատիկը եւ ձեր հորաքրոջ ամուսինը, այդ ժամանակ երևի իրանք նստում, խմում, ուրախանում էին, որ նա ինչ մի հատ էլ լավ բան, այդ ժամանակ դուք մի ընտանիք էիք, այդ ժամանակ դուք չգիտեիք ինչ արինելու հետո։ Այնպես որ այն ժամանակ, երբ որ ուրախանում եք, թե կուզ այդ ապորինի շինությունները կառուցելուց, դուք ուրախանում եք ընդհանուր ընտանիքով, դուք չգիտեիք այսօր ինչ ալնելու։ Հիմա հիշել, որ վարձը ես մուծեցի կամ ինքը սա ասեց, ես գնացող եմ, դու մնացող, դրանք բան լիրիկա է, էլի շատ ավելի։ Օրենք գոյություն ունի, չեք հետևել, չեք սեփականաշնորել, բնականաբար պետք է ընդհանուր հայտարարի գաք ձեր հորաքրոջ հետ, այսպես ասեմ, այն էլ 5 քառակուսի համար ինչ-որ սկզբունքներ ա։ Իմ կարծիքով շատ խճճված պատմություն է, իրոք իրավաբանները պետք է որոշեն, մասնագետները, բայց միայն մի բան կասեմ, որ հորաքույրը տեսնելով նրանց վիճակը պետք է ինչ-որ խիղճ արտանա նրա մեջ, եւ այդ մի 5 քառակուսի, եթե 10 դրա համար վեճ ու պատմություն չստեղծի, սեփականաշնորեն եւ իրավաբանորեն ում ինչ հասնում է, դա էլ արվի։ Այնպես որ ես մասնագետ չեմ, չեմ կարող ուշ։ Պարզապես կողմերից ամեն մեկն իր պատկերացումներն ունի։ Այդ շատ ավելի հեշտ է դա անել, շատ ներողություն, շատ հեշտ է սեփականաշնորել, կիսել, հետո որ ասում եք գազը չեն թողում, լույսը չեն թողում, դուք հիմա այնքան վճարում եք անում, այնքան փող եք ծախսում, որ հաստատ այդ գազի լույսի հարց հետո էլ կլուծեք։ Ինքը ուզում է իր պատերը դնի, ինձ տարածք չկա, որ այդ գազն ու լույսը քաշեմ, եթե ուշադիր եղաք, ես խոսքիս մեջ ասեցի, տեղ չկա, որտեղ տանեմ։ Այսպիսի մի հատ խնդիր, որը չգիտեմ ինչու ուշադրություն չեք դարձնում,
Այդ անձնական խնդիրը, որը չի բարձրաձայնվում, շատ ավելի լուրջ է, քան այս իրավաբանական խնդիրները, որոնք բարձրաձայնվում են, ինձ թվում է, որ մասին ցավակ իրավունք չունենք մենք բարձրաձայնելու, անձնական գաղտնիքի համար։ Հա, այստեղ հորաքրոջ վրեժխնդրություն եմ տեսնում, որը այդ տեսակ, եթե կան համաձայն, ինքը չի գալու, ամենքեր փոխնդոտը հանդիսանալու, ըստ երևույթին Տիկին Թերեզայի հետ ունի ինքը լուրջ անձնական խնդիրներ, չեմ կարող ասել, որովհետև ամենայն հավանականությամբ դժվար թե եղբոր զավակների նկատմամբ այդպիսի զգացմունքներ տածեր, այնպես որ այդ խնդիրը պետք է լուծվի ձեր դաշտի վրա, ինքը ուղղակի թողեք գնա, եթե այդ զգացմունքները ու բացասական վերաբերմունքը դեպի ձեզ իրամոտ կորի։ Փանանյանների ընտանիքի հետ կապված խնդիրները ինչպես սոցիալական են, այնպես էլ իրավական, պարզապես իրենց համար այս պահին առաջնային համարվեց իրավական խնդիրները։ Իրավական առումով, ինչպես պարոն Վարդգեսը հայտնեց իր խոսքում, 150 քառակուսի հողատարածքը իրենց կողմից զախտված հողատարածքի հանդիսանում, այսինքն դա ամբողջական չի կարող մտնել ժառանգական գույքի զանգվածի մեջ։ Տվյալ դեպքում խոսքը միայն կարող է գնալ 439 քառակուսի մետր հողատարածքի վերաբերյալ, որը համամասնորեն պատկանում է ինչպես Տիկին Մարիային, այնպես էլ Վարդգեսի հայրիկին, որի ժառանգները տվյալ դեպքում հանդիսանում են Տիկին Թերեզան և իր երկու որդիները։ Այս դեպքում հողատարածքի համաչափորեն բաժանման դեպքում մոտավորապես 220 քառակուսի մետր յուրաքանչյուր ընտանիքին անցնելուց հետո պետք է ողջամիտ ձևով համապատասխան փորձակության եզրակացության, փորձագիտական եզրակացության բաժանվի նաև անշարժ գույքը։ Անշարժ գույքի ժառանգական զանգվածը ամբողջական կազմում է 68 և 30 քառակուսի մետր, որից 42-ը համարվում է բնակելի, 12 քառակուսի մետրը պատշգամբ է, 13 քառակուսի մետրը նկուղ է հանդիսանում, այսինքն այս բոլորը համամասնորեն կրկին անգամ պետք է բաժանվի։ Ընդհանրապես որոշելով քառակուսի մետրերը, որոշվում է ամբողջ շինությունը եւ ոչ բնակելի տարածքը, այսինքն համամասնորեն ինչպես բնակելի տարածքը պետք է բաժանվի, այնպես էլ ոչ բնակելի տարածքը, որը տվյալ դեպքում պետք է արվի։ Իսկ ինչ վերաբերվում է ինքնակամ կառույցներին, քանի որ հողը ինչպես արդեն նշեցի, կազմում է մոտ 400 քառակուսի մետր, ապա նրանցից յուրաքանչյուրին հասանելի հողի վրա գտնվող ինքնակամ շինությունները պատկանում են այդ անձին, եթե նա պատասխանաբար դիմում ներկայացնի համայնքի ղեկավարությանը, որպիսի խնդրի այդ ինքնակամ շինությունները օրինականացնեն։ Սակայն ինքնակամ շինությունների օրինականացման ընթացակարգը նաև հետևյալ կարգ պետք է լինի, քանի որ դուք նաև ոչ միայն բարեկամներ եք, այլ նաև հանդիսանում եք հարակից ապրող ընտանիքներ, տվյալ դեպքում ձեր երկուսի համաձայնությունը այդ ինքնակամ շինությունները արտադատական կարգով կարգավորելու համար պետք է լինի ձեր երկու ընտանիքների յուրաքանչյուրի համաձայնությունը, որը տվյալ դեպքում բացակայում է, իսկ այդ դեպքում պետք է այն լուծվի դատական կարգով։ Եվ մյուս խնդիրը այդ շինությունների հետ կապած, այստեղ բարձրաձայնվեց, որ կոմունալ վճարումները ամբողջական կատարված է ձեր կողմից, եթե դուք ունեք համապատասխան փաստաթուղթերը կոմունալ վճարումները կատարելու վերաբերյալ, ապա կարող եք դատարան հայցադիմում ներկայացնել գումարի բռնագանձման պահանջով, քանի որ այդ վճարումները ոչ միայն դուք պետք է վճարեք, այլ նաև Տիկին Մարին պետք է վճարել, որովհետև այն իր օգտագործվող գույքի տարածքում է նաև գտնված եղել, և դատարան իհարկե այդ առումով իօքուտ ձեզ վճիր կարողանար կայացնել, որովհետև բռնագանձելով այդ գումարը Տիկին Մարիից, այո, այն տարիներին, որոնց օգտագործողը հանդիսացել է Տիկին Մարին։ Եվ երկրորդ, այն ինչ վերաբերվում է բանկից վերցված 11000 ռուբլի գումարին, ապա ինչպես դուք արդեն ձեր խոսքում ասեցիք եւ կարծում եմ ինքնայդ էլ քաջի դա գիտակցում եք, որ եթե դա վճարված է ձեր տատիկի անով, դա նշանակում է, որ տվյալ դեպքում ոչ մի ապացույց չկա այն մասին, որ այդ գումարը ամբողջական վճարվել է ձեր մայրիկի եւ հայրիկի կողմից, հետեւաբար այդ առումով դուք ոչ մի պահանջներ չեք կարող ունենալ։ Իրականում սոցիալական խնդիրներն են հանգել իրավականին, թե ճիշտ հակառակը, կամ էլ պարզապես դրանք իրարից անկախ նույն ճանապարհով են ձեզ հետ քայլում, այս պահին հնարավոր չի ասել։ Ես ձեզ առաջինը առողջություն եմ մաղթում, միասին ու առանձին, որպեսզի կարողանաք հաջողությամբ պսակել այն, ինչի համար ցավոք սրտի այսօր զբաղեցրել եք միտքը
ուշադրությունը եւ ամբողջ ժամանակը։ Ես ուսամ, որ մենք մի օր անպայման կհանդիպենք այն առիթով, որը կլինի ձեր սրտին ու հնարավորություններին համապատասխան։ Շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար եւ մեզ դիմելու համար։ Մենք միշտ պատրաստ ենք ձեզանից յուրաքանչյուրի կողքը կանգնել, ձեր ցավը դարձնելով մերը, ձեզ լսելով եւ ձեր խնդիրներից յուրաքանչյուրը բարձրաձայնելով մեր տաղավարում։ Այսօր այսքանը, առողջ ու երջանիկ եղեք, կհանդիպենք, ցտեսություն։